Հարցություն հարգելի հայրենակիցներ, ուզում եմ տեղեկացնել, որ հունիսի 1-ին Բաքվի ծանր հանցագործությունների դատարանը ավարտել է հայ 14 ռազմագերիների դեմ հարուցված մեղադրանքի նախաքննությունը եւ մեր տղաների ռազմագերիների, որոնց Ադրբեջանը համարում է դիվերսանտներ, ահաբեկիչներ, ուղարկվել է դատարան։ Նրանք մեղադրվում են տերորիզմի, Ադրբեջանի տարածքում այլ հանցագործ գործունեություն ծավալելու մեջ, մեղադրվում են տերորիստական եւ դիվերսիոն ակտեր, պայթյուններ, հրդեհներ եւ մարդկանց կյանքին վտանգ սպառնացող ահաբեկչական պլանավորված գործողություններ կատարելու մեջ։ Հիշեցնեմ, խոսքը դեկտեմբերի 13-ին Հադրութի մերձակայքում գերեվարված մեր տղաների մասին է, ռազմագերիների, որոնք չնայած միջազգային հանրության տոտալ ճշմարանը, Ադրբեջանը հրաժարվում է ճանաչել ռազմագերի եւ սկսված է դատավարություն։ Ինչ վերաբերում է մեր մյուս ռազմագերիներին, որոնց եւս Ադրբեջանը համարում է ահաբեկիչներ, ապա նրանցից շատերի հանդեպ նախաքննությունը եւս ավարտված է, եւ ինչպես տարածված իրենց տարածած հայտարարության մեջ է ասվում, այս պահին գործի նյութերի հետ ծանոթացման ընթացքն է գնում։ Ուզում եմ հիշեցնել, որ 6 օր առաջ Գենշտաբի պատասխանատուն հայտարարեց, որ Ադրբեջանին տալիս ենք 1 ժամ ժամանակ ընդամենը վերջերս մեր գերեվարված տղաներին վերադարձնելու համար։ Հիշեցնեմ նաև, որ Գենշտաբի պաշտոնյայի տված 1 ժամից անցել է 144 ժամ եւ մեր տղաները շարունակում են մնալ գերեվարված։ 3 թե առաջի օրը Մոսկվայից վերադարձած պատվիրակությունը, որը պիտի բանակցեր սահմանային միջադեպերի եւ գերեվարված հատկապես վերջի 6 գերիների հետ կապած ըստ էության վերադարձել է ձեռնուն այն, որտեղ նրանք տարածեցին լղոզած մի հայտարարություն, որտեղ ընդհանրապես ասված էր, որ քննարկումները եւ բանակցությունները շարունակվում են։ Եզրափակ